ձեզ խնդրում եմ լուսաբանեք, ասեք, թե ինչ կա եւ ինչ է կատարվում Անիֆի գործով, որովհետեւ այդ գործը քաղաքական շահարկումների մեծ տեղ է տալիս եւ մեր ընդդիմադիր գործընկերները հաճախ հենց հղում են անում դրան եւ տպավորություն ստեղծում, որ իշխանությունը փորձում է կամ փորձել է այդ գործը ինչ որ ձևով ծածկադմփոց անել, որովհետեւ ձևով դրա մասին չխոսել։ Հիմա ես ձեզ հարց եմ ուղղում եւ խնդրում եմ ներկայացրեք մեր պատգամավորներին, մեր հանրությանը այդ գործով ինչ զարգացումներ կան, ինչ հնարավոր զարգացումներ կարող են լինել եւ ինչ փուլում է գտնվում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, շնորհակալ եմ հարցի համար։ Ես տրամադրվել էի արդեն եզրափակիչ ելույթում այս հարցին անդրադառնալ, որովհետև ակնկալում էի հանրային քննարկումներին հետևելով, որ այս հարցը կհնչի։ Շնորհակալ եմ, որ հարցը բարձրաձայնեցիք, էլի չվնասելով նախաքննությանը, որովհետև ակտիվ նախաքննության փուլում ենք գտնվում եւ առաջիկայում նաեւ քրեական հետապնդման հնարավորությունները չենք բացառում շատ կարճ ժամանակահատված հետո։ Ուղղակի կարճ նշեմ, թե քննությունը այս պահին ինչ հիմնական ուղղություններ է ներառում, որովհետև մի շարք լրատվականներ տարբեր պարբերականությամբ իրենց ուսումնասիրություններն են հրապարակում, ենթադրելով, որ քննությանը դրանք հայտնի չեն, բայց այդ հրապարակումները եւս դառնում են ուսումնասիրության առարկա։ Շատ կարճ ուղղակի նշեմ, որ Անիֆի աշխատակիցների կողմից ենթադրյալ չարաշահումներ թույլ տալու վերաբերյալ քննչական կոմիտեի հատուկ հանձնարարություններով գլխավոր վարչության վարույթում գտնվող քննության շրջանակներում քննվում են Անիֆի աշխատակիցների կողմից բարձր աշխատավարձեր եւ պարգեւավճարներ ստանալու, հայկական ավիաուղիներ փակbaşնետիրական ընկերության Fly-Arna, Angie Service, Outsource ՍՊ, Areva Consulting, Coxis Services, Midcube K&G, Masdar, Սերմից Ֆերմա, Hard Rock, Global Connect, Տավրոս, Ապագա Project ընկերությունների հետ համատեղ գործունեության ընթացքում առերևույթ չարաշահումներ թույլ տալու դրվագները։ Ես հատուկ նշեցի ընկերությունները, որովհետև յուրաքանչյուր դրվագ, որը շրջանառվում է մամուլում, շրջանառվում է հենց այս ընկերությունների հետ կապված դրվագները նկարագրելով, սրանք բոլորը քննության առարկա են քննչական կոմիտեում եւ ինչպես նշեցի, եթե հոդվածները հետաքրքիր են, կարող եմ թվարկել, դրանք հիմնականում 277 հոդվածն է քրեական օրենսգրքի, 256-ը ծանրացնող հանգամանքներում, մի քանի դրվագներով եւ մի շարք անձանց վերաբերյալ եւ առաջիկայում կարծում ենք, որ մենք հանրությանը արդեն պատրաստ կլինենք ներկայացնել, թե ինչ արդյունքներ ունենք, իսկ մենք հանրությանը հիշեցնեմ, որ ներկայացնում ենք, պարոն Սիմոնյան, երբ որ գործը արդեն ուղարկում ենք դատարան, այսինքն դատական հեռանկար ենք տեսնում վարույթով։ Ձեր թույլտվությամբ այսքանով սահմանափակեմ, նախ քննությանը չվնասելու, նաև այս փուլում, ինչպես նշեցի մեկ այլ հարցին պատասխանելիս, ոչ ամբողջական տեղեկատվություն չներկայացնելու նկատառումներից ելնելով, բայց առաջիկայում իհարկե ավելի մանրամասն կհրապարակենք։ Արձագանքեմ ձեր թույլտվությամբ, եթե հնարավոր է նախաքննության գաղտնիքը չխախտելով, կան եղել են արդյոք նախկին ներկա պաշտոնյաներ, որոնք այս գործով հարցաքննվել են, բացատրություններ են տրվել, եւ արդյոք հիմա կա կոնկրետ անձանց հետ կապված մեղադրանքի եւ հետագա գործողությունների նախապատրաստում կամ ինչ-որ գործընթաց։ Եթե չեմ, ինչ այն մասը, որքանով որ չեք խախտի նախաքննության մասը։ Շնորհակալ եմ։ Մեկ դրվագով բավական լուրջ գումարի մասին, մոտ 2 միլիոն դոլարի մասին է խոսքը, մեկ դրվագով ունենք արդեն հեռանկարով քննություն, հեռանկարի նկատի ունեմ քրեական հետապնդման եւ այո, հարցաքննվել են եւ շարունակում են հարցաքննվել, ոչ թե բացատրություններ, այլ քանի որ վարույթի շրջանակներում տարբեր կարգավիճակներով են հարցաքննվում անձինք, պաշտոնատար անձինք այդ թվում, ովքեր առնչություն են ունեցել Անիֆի գործունեության հետ։ Շնորհակալություն, շնորհակալություն, Գեղամ Մանուկյան, համեցեք։ Պարոն Սիմոնյանի հարցը իմ